Evramiության երկրները G7-ի առաջնորդների հետ պայմանավորվել են Ուկրաինային 9 միլիարդ եվրո օգնություն տրամադրել։ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը հայտարարել է, որ այդ գումարը կուղղվի պատերազմող Ուկրաինայի տնտեսության ենթակառուցվածքների վերականգնմանը։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենն էլ իր հերթին վստահեցրել է, որ Վաշինգտոնն ու Բրյուսելը պատրաստ են ապագայում ևս մեծ փողեր ուղարկել Ուկրաինան։